Աշխատարանների միջոցով բարձրացնել քաղաքացիների իրազեկվածությունն ընտրական իրավունքի վերաբերյալ, ուժեղացնել դիմադրողականությունն ապատեղեկատվության նկատմամբ և խթանել գիտակցված մասնակցությունը ընտրական գործընթացներին։ «Մենք» Լոռու մարզի երիտասարդական հասարակական կազմակերպությունը Հայաստանի 10 մարզում իրականացնում է «Ռեգիոն. ընտրական գործընթացների հուսալի իրազեկման համապետական ցանց» ծրագիրը։ Ծրագիրը արդեն ակտիվ փուլում է, 30 աշխատարաններից իրականացվել է ավելի քան 15-ը, որի միջոցով մարզերի բնակիչները իրազեկվել են ընտրական գործընթացների մասին և իմացել են իրենց իրավունքները։ Ծրագրի շրջանակներում նաև թողարկվել է Telegram բոտ, որի հիմնական նպատակն է քաղաքացիներին օժանդակել, որպեսզի նրանք ավելի արագ և հեշտ կողմնորոշվեն ընտրական գործընթացներում։ Աշխատարանների թիրախ լսարանը հատկապես առաջին անգամ ընտրող երիտասարդներն են։ Նրանք ծանոթանում են ընտրական իրավունքի սկզբունքներին, ընտրությունների կազմակերպման չափանիշներին, քվեարկության օրվա ընթացակարգերին, սովորում են ստուգել ամենատարբեր աղբյուրներից տարածվող տեղեկությունը։ Այս տարի առաջին անգամ եմ մասնակցելու ընտրություններին և դասընթացին մասնակցելով ես հասկացա, որ իմ ձայնը կարևոր է ընտրություններին և ծանոթացա ընտրական գործընթացին։ Նաև ծրագրի ընթացքում ես հասկացա, թե ինչպես տարբերել ապատեղեկատվությունը իրական նյութերից։ Պես առաջին անգամ ընտրող շատ կարևորում եմ, հատկապես նախընտրական քարոզարշավի ընթացքում, քանի որ պատկերացումները շատ թույր են ընտրությունների կատարման, անցկացման, դրանց երիտասարդների մասնակցության հարցում և նման իրազեկման արշավները շատ նպաստում են ուսանողների, հատկապես առաջին անգամ ընտրողների հստակ դիրքորոշումը ձևավորելուն։ Կարևորում ենք հիմնականում ավելի կոնկրետ և ճիշտ աղբյուրներից օգտվել, որպեսզի մանիպուլյացիաներին և կեղծ տեղեկատվություններին չտրվենք։ Ծրագրով պատրաստվել է նաև ուղեցույց, որն ընտրողին կօգնի հասկանալ, պատրաստ է ինքն արդյոք մասնակցել ընտրություններին և որքանով է իր ընտրությունը գիտակցված։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։